Շնորհակալություն Գուրգեն Արսենյան համեցեք։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, երկու րոպեանոց ելույթում խոսել արդյունաբերության ներկայի ապագայի մասին ուղղակի նոնսենս է։ Երկու րոպեանոց ելույթը ոչ մի հնարավորություն չի տա, որպեսզի մենք արձանագրենք ինչն է մինուսը, ինչն է պլյուսը, ինչ հնարավորություններ ունենք։ Ընդհանրապես հիշեցնեմ, սովետական Հայաստանի տնտեսական կառուցվածքը արդյունաբերական պոտենցիալը սովետական Հայաստանի բաղկացած էր մեքենաշինություն, քիմիական արդյունաբերություն, սարքաշինություն, թեթև արդյունաբերության ոլորտ, հանքաշինություն, Հայաստանի անկախության ընթացքում մենք մեծագույն կորուստ կրեցինք։ Մենք ունեցանք մի պրոցես, որը կոչվեր հիմնական ֆոնդերի օտարում։ Հիմնական ֆոնդերի օտարումից հետո ինչ ասեմ, խոսալ նրա մասին, որ ասենք հնարավոր է տնտեսության զարգացումը ինչ-որ իրականացնել արագ տեմպերով, նորից նոսեցի մանա շրջանակներից է։ Ցանկացած տնտեսական ու արդյունաբերական գործունեության հիմքում ընկած է երեք կարևոր կոմպոնենտ։ Առաջինը դա հիմնական ֆոնդերն է, երկրորդը դա աշխատանքային ռեսուրսներն է, և երրորդը արկա պատենտները, տեխնոլոգիաները, որով այդ հիմնական ֆոնդերի վրա աշխատանքային կոլեկտիվ արտադրում է մի արդյունք, որը որ պետք է իրացվի։ Հիշեցնեմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման կարևորագույն խոչընդոտներից մեկը դա բլոկադան է, որտեղ ինքնարժեքում հենց միայն տրանսպորտային բաղադրիչը արդեն էականորեն ազդում է մեր արտադրության մանի, մրցունակության վրա, մեր արտադրանքի։ Դրա համար կառավարության կողմից ամենամեծ առաջադրություններից մեկը պետք է լինի նա, որպեսզի մշակվի այն կոմպլեքսը, որը որ մրցունակ արտադրանքի հնարավորություն կտա։ Ես ասենք օրինակի համար ասեմ, որ 2022 թվականին Իսրայելում ձևակերպվել է մոտավորապես 5000 պատենտ։ Հիմա ասենք մենք կարենք հետաքրքրվենք, թե Հայաստանում քանի պատենտ է ձևակերպվել։ Դրա համար առաջարկում եմ ես քննարկումները, որը որ երկու րոպեանոց ռեժիմով մենք ասում ենք, թե ինչ լավ կլինի, ոնց կլինի, ինչ դեղատոմսեր կան, հանենք էլի մեր բանից, առորյայից։ Եթե մենք ուզում ենք մտահոգում այդ հարցը, պետք է նստել ու ցած համար ու երկարատև աշխատանք կատարել հասկանալու համար։ Ունենք արդյունք, այդ արդյունքներին հասնելու լուրջ հնարավորություն։ Շնորհակալություն։ Արթուր Խաչատրյան։